Խոսեցի այդ մասին, չեմ սովորել այդ տեղ, չէ։ Ես աշխատել եմ Անտիլիասում արխիվում, իրենց հրավերով Հայաստանի ազգային արխիվի մի քանի արխիվագետների հետ միասին այցելել եմ Անտիլիաս եւ կառնակարգել ենք իրենց արխիվը, այդ աշխատանքներով զբաղված եղել եւ մի օր առիթա եղել ուղղակի այդ հանդերձանքը կրելու։ Այդ լուսանկարը ընդամենը այդ մասին է։ Ուրեմն Հայաստանի մասին դեռ չէս։ Նաև առաջին նստաշրջանի օրակարգում կարող են գտնվել կառավարության կառուցվածքի փոփոխության մասին նախագիծ, արդյոք մտադիրեք վերել հենց առաջին նստաշրջանում, որտեղ դրանից հետո արդեն նախագիծը մասին բոլորը խոսում են եւ դուք նկատում եք դեր քննարկման փուլում։ Նկատում եմ եւ վերել չվերելու հարցը նույնիսկ եւ այնտեղ կա աշխատելու դեռ որոշակի տեղ, ես ինքս առաջարկներ եմ ներկայացրել, երբ որ կլինի վերջնական պատկերացում այդ նախագծի մասին, այդ ժամանակ կարող ենք նաև վերջնական մեր դիրքորոշման մասին։ Կարող ենք ասել, որ նոր կառավարությունը դեռ գործող օրենքով կձևավորվի, այսինքն այն թվականակով։ Չենք կարող ասել, ինչպես եւ չենք կարող ասել, որ նորով կլինի։ Իսկ չեք բացառում, որ հնարավոր է առաջին նստաշրջանի օրակարգում նաև այդ բացառում։